Women's Club-ում կրկին եկել է ստենդափի ժամանակը, բեմը հարթակում է Բոնին։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Ուրեմն իմ նախորդ ստենդափը TikTok-ի մասին էր, ով ատեսի մետ ուզում եմ։ Ուրեմն ես TikTok-ի մասին ստենդափ է արել ու մի մարդու անդրադարձավ վիդեոյով, իր անունը Վալո դա, հայտնի TikToker, ու իրան դուր չի եկել իմ արածը ու ինքը վիդեո է նկարել իմ մասին, մետ ուզում եմ նայեք։ Ուզում եմ անդրադառնամ ես վերջի իրադարձություններին, ոչ թե հետ է մնացել։ Մեր պարոն Բոնիի վերջի ելույթների մասին եմ ուզում խոսամ։ Այս նախանձությունը այնքան մեծ է, այնքան շատ է, կայնելա կոկորդի, չես կարող կուլպաս։ Հերվից եք ուզում Վալոդին հարվածներ հասցնեք, արա մեկա չեք կարա, չի ստացվելու։ Ասեմ, որ ինքը ծաղիկ մեջը փուշ, իսկ դու Բոնի, Վալոդից մի քիչ զգուշ, ինձ բռնվի, հանկարծ Women's Club-ի բեմից չափալախվես միամիտ, գոտս ջազ։ Ընդհանրապես, երբ որ մարդը ընկնում է հիվանդանոց, մանա գալի ամենալավ մասնագետին, երբ որ ավտո հետ պրոբլեմ ունենում, մանա գալի էլի ամենալավ մասնագետին, հիմա ես TikTok-ում ունեմ պրոբլեմ, ում դիմեմ, ով այդ TikTok-ի հետ լուծողը հարց ուզում հասկանամ։ Ինձ թվում է պետք է TikTok-ագետ լինի Հայաստանում, TikTok-աբան, դաժե կարա Հայաստանում լինի արդեն TikTok-ի ինստիտուտ, որ ընդունելությունը գիտեք ոնց պիտի լինի, որ վարձ ես պատրաստվել ես քննությանը, համոզ չեմ պատրաստել, կուրիկիտա կատի, կուրիկիտա, վսյո ընդունված ես, այդ ենց պիտի լինի։ Ու ես ես վիդյոն, որ տեսա, ասցի կոմենտները բացեմ, տնամ ինչեր են գրում, արա 800 քանի հատ կոմենտ կար, ասում եմ ես ինչա կատարվում, ու բայց գտա ամենախ տարօրինակ կոմենտը, ուրա, Մայքլ Ջեքսոնի անունով ու նկարով մեկը, գրելա Վալոդ պապի դուխով հետը տենք։ Ես TikTok-ը այնքան աբսուրդ է, որ ես իրոք հավատում եմ, որ ես Մայքլ Ջեքսոնն ա գրել։ Ու դա հարց ա ում համար վախենալու, ինքը Վալոդ պապի, որ Մայքլ Ջեքսոնը իր հետ ա։ Ես որ ես վիդյոն տեսա, մտածում եմ շատ դուրը չի եկել, ինքս ինձ լուրջ ա տրամադրված, իրոք ջղայնացել ա, բան, բայց թերթեցի մյուս վիդյոն ու մյուս վիդյոն էս ա։ Ու ես լուրջ համեր սկսեցի վախենալ, որ ասում եմ, բա որ ինքը ինձ սկսի հետևել, ու ես մի օր ինձ իրիկունով մտնում եմ պաձեստ, ու իրա ձենա, ու ես դուրսակալի դեմը ինձ խանչալով, ու մյուս վիդյոն, ինքը ես շատ վիդյոներ ունի, մյուս վիդյոն, միատ նայեք, հեսա։ Ոչնոմ բալմենդեն դամդին, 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 ոնց որ դիջեին մոտիկացած խմած մարդը լինի, որ երկա ուզում, աղբերս մետեն երկը դեմ, ոչ շնը, բազն, դամն, դպիր։ Կամ էտ ինչ ասում ինձ ասենք, եմ որ ասմա, պշոտ ծաղիք մեջը պուշ, Բոնի ինձնից զգուշ, ես ոնց պատասխանեմ իրան ասենք, մի հատ պճակ մեջը մեղով, Վալոդ պապի ինձնից հեռու։ Կարմիր օպել տակը կատու, Վալոդ պապի ինձնից յանտու։ Ես պտի տես պատասխանեմ, իրանք լեզվով, բայց ես լուրջ իրադեմ ոչ մի բան չունեմ, ու ամենախնդավորը գիտեք որնա, որ ես իրակցած վիդյոն իմ ստենդափի դիտումներից շատ դիտում ունի։ YouTube-ում իմ ստենդափը հավաքել է 250,000 դիտում, իրանը 500,000 ես վիդյոն, ես որ ինձ կտնում ա, բայց ես լուրջ իրադեմ ոչ մի բան չունեմ, թող ինքը տենց ոտը գազին հասնի լուսին, հետո Մարս, Պլուտոն, սաղ տիեզերքը գրավի։ Ու TikTok-ում ուրեմն կան ուրիշ բաներ էլ, ես որ սենց ես դեպքերը եղավ, ես սկսեցի շատ խորանալ, ուրեմն TikTok-ում կա Battle, ով գիտի Battle-ը ինչ ա, քիչ մարդ գիտի, ուրեմն բացատրեմ ինչ ա, երկու հոգի մտնում են ուղիղ եթեր, ու նվերներ են ուզում, նվերները, որ ստանում են, ով շատ նվեր ստացավ, կրում ա, ինչ-որ սենց ես միջ, ու մի հատ տղու, երեկ, ես վերջերս տեսել եմ, արցունքներ աշկերին, սենց կարմրը, սենց ամ, ծաղիկ ուղարկեք, ծաղիկ,
ծաղի կփակի, հրդ ծաղի կփակի, ծաղի կսին։ Ով կպատկերացնի, որ կյանքը նենց կդասավորի, որ տղեն արցունքներ աչքերին կասի ծաղի կուղարկեք, հրդ ծաղի կուղարկեք։ Լուրջ ասենք, աղջիկս գիտեն ծաղի չի ուզում, աղջիկը ցինցը որ բանով է ուզում, էլի որ նամյոք անում, ասենք սիրուն ծաղիկա։ Տղուն մի դեպքում պետք է ծաղի կուղարկեն, եթե տղեն էլ չկա։ Մենք նրանց մա առյուծ ուղարկեք, առյուծ, առյուծ ուղարկեք, ոչ որ ցիրկի տնօրենի լայվն է այս։ Առյուծ ուղարկեք, ասում եմ։ Հայաստանում մի հոգի կար ասի առյուծ ուղարկեք ու առյուծ ուղարկեք։ Մի հատ էլ տղա կար, ուրեմն մտնում էր ուղիղի եթեր, ու այդ նվերների դիմաց ասում էր, ձու եմ ջարդում գլխիս, եթե միջ ուղարկեք, ալ ուրեմ լսում գլխիս, բիբար եմ ուտում, ու ինքը դրանից փող աշխատում։ Ես չգիտեմ, լուրջ, այդ տղեն ասում է, ես ամիսը 300-400,000 դրամ աշխատում եմ դրանով։ Պատկերացրեք, այդ տղեն գնա աղջիկ ուզելու։ Ու խոսքի հերը այդ աղջիկա։ Տղա ջան, աշխատում ես, հա, ինչքան ես ստանում ամիսը 400,000։ Մոլաձ, ինչ ես աշխատում, դե ձու եմ ջարդում գլխիս, գթալով բիբար եմ ուտում, ալու եմ լսում աչքերիս, ու այդ մարդը որ, արա բայց խեմ ես 20 տարի առավոտ շուտ հելում գնում տաքսի քշելու, գնի գնեմ այդ ալուր բեր։ Մի հատ էլ բան, կես աղջիկի մոտ եմ տեսել էտի, ուրեմն, այն որ մի հատ աղջիկ էր, ուրեմն լայվ եմ մտա, ասում է, «Երեխեք, լավ, ես գնացի ԲԳ»։ Իսկ դիշ կարճ խոսալու ձև, այն որ գրելուց էլ են աղջիկը դից բարի գիշերին, ասում է ԲԳ, գնա, խզը, դիշ կարճ։ Իսկ դիշ կարճ խոսալու ձև, ի՞նչ այդ աղջիկը որ մտնում է տուն։ Հրաց աղջիկ ջան, ուր էիր, ի՞նչ աղջիկ ջան, պապ դե երեխիք հետ գնացել ենք մոլ, մի քիչ ձգձգվեց, անուշիկի ոտնը ոլորվեց։ Ձեր այդ բոնիներ, վդմդսբ բոնիներ, վդմդդ։